խոսեցիք ՀՀԿ-ի բարեփոխումների մասին, դա դուք դուրս եք եկել քաղաքական դաշտից, դա կարող է ենթադրել, որ ուզում եք ինչ-որ պաշտոն ստանձնել կամ նորից վերադառնալ գոնե ՀԱԿ։ Ես քաղաքական բարեփոխումների մասին չխոսեցի, ինձ հարց հնչեցվեց իրենց հրճակած թարմացման մասին կամ սերնդափոխության, ես ասացի երկու միտումն էլ իրենց մոտ տեսնում եմ, համ կոմսոմոլացման, համ էլ դրական միտում եմ տեսնում, և ցանկություն հայտնեցի, որ դրական միտումը շատ լինի, որովհետև այնուամենայնիվ իշխող կուսակցության մասին է խոսքը, և իշխան իշխող կուսակցության որակը լավը լինի, այնքան իշխանության որակն էլ լավը կլինի։ Հիմա իշխող կուսակցության որակը լավն է։ Հիմա ոչ, հիմա այնտեղ չկա։ Բայց տեսնում եք, որ կլավանա։ Ես դրական միտումներ տեսնում եմ, բայց այդ միտումները քիչ են, միջև ինստիտուցիոնալ բնույթ չունենան այդ միտումները, դրանց մասին շուտ է խոսալը։ Եթե պաշտոնի գնալու լինեի, վաղուց կգնայի, որովհետև օրը մեջ ես նման առաջարկներ ստանում եմ։ Կասեք մասնավորապես։ Չէ, չէ մասի, որտեղ եթե մերժել եմ, կորեկտ չէ այդ մասին խոսելը։ Առաջիկա ընտրություններին իմ մասնակցության ձևաչափ անպայման կորոշեմ, կասեմ։ Առայժմ չեմ որոշել։ Համենայն դեպս ՀԱԿ-ով ես ոչինչ չեմ բացավ, բայց որ իշխանության կուսակցության ցուցակում չեմ լինի, կարող եք վստահ լինել։ Ինչ վերաբերում է ԲՀԿ ՀՀԿ, դուք մի քիչ խոսեցիք դրա մասին, բայց մի քիչ էլ կմանրամասնեք, ԲՀԿ-ի ձայները ուզում էին հակինգ այն, դա էր ենթադրում։ Չէ, ուրեմն ԲՀԿ-ն շատ կարևոր դերակատար է մեր քաղաքական կյանքում, բնականաբար չի ուզենալու հաշտվել այն իրականության հետ, որ լինի ՀՀԿ-ի կծորդը, այսինքն ապագա խորհրդանում ՀՀԿ-ն այնպիսի ներկայացվածություն ունենա, որ ԲՀԿ-ի դերը ստվերվի։ Ես այս իմաստով ասեցի։ Ինչ վերաբերում է ձեր հարցի ենթատեքստին, բնականաբար ԲՀԿ-ն հակառակորդ է ինչպես ՀՀԿ-ին, այնպես էլ ՀԱԿ-ին։ Այո, ՀԱԿ-ի բազմաթիվ էլեկտորատի մասով շերտ հիմա քողարկված համակրություն ունի ԲՀԿ-ի հանդեպ։